Քո աչքն ամենուր ուղերձների շարք, 1 հոկտեմբերի 2022 թվական, երբ կյանքդ նման է անմշակ ու խառնաշփոթ մի այգու։ Սիրելի բարեկամ, մենք շարունակում ենք մեր շարքը հիմնված հյուղակը ֆիլմի վրա, որը պատմում է Մակ անունով մի մարդու մասին, ով կորցրել էր դստերը ողբերգական հանգամանքներում և արձագանքել Աստծո խորհրդավոր հրավերին։ Ֆիլմի տեսարաններից մեկում Սառա Յուն, ով ներկայացնում է Սուրբ Հոգու անձը, հրավիրում է Մակին աշխատելու իր հետ պարտեզում, որպիսի միասին նախապատրաստեն այգին աճի ու պտղաբերության նոր շրջանի համար։ Երբ Մակը տեսնում է այդ հսկայական այգին լի տարբեր բույսերով, մոլախոտերով ու ծաղիկներով, նա այն անվանում է խառնաշփոթ։ Սակայն Սառա Յուն հայտնում է նրան, որ այդ այգին հենց Մակի կյանքն է։ Ինչ շատ է դուր գալիս ֆիլմի այս հատվածը, ճշմարիտ է այն, որ մեզնից յուրաքանչյուրի կյանքում եղել են և լինում են ժամանակներ, երբ ամեն բան խառնվում է իրար, երբ մենք ավելի անկազմակերպ ենք դառնում, գորում է կարգապահությունը, իրավիճակները դուրս են գալիս մեր վերահսկողության տիրույթից և մեր առօրյան վերածվում է իսկական խառնաշփոթի։ Այդուհանդերձ, ինչպես Մակի պարագայում, այնպես էլ մեր, նման պահերին Սուրբ Հոգին փափագում է առաջնորդել մեզ, օգնելով մեզ հստակ ընկալել ստեղծված իրավիճակը, տեսնել այդ խառնաշփոթից դուրս գալու ուղին և կարգի բերել մեր կյանքի այգին։ Աստվածաշնչում կարդում ենք Տեր Հիսուսի խոսքերը, ընթերցենք Հովհաննեսի ավետարան 14-րդ գլխի 26-րդ խոսքը. Բայց Մխիթարիչը, Սուրբ Հոգին, որին Հայրն ուղարկելու է իմ անունով, նա ամեն բան ձեզ կուսուցանի և կհիշեցնի ձեզ այն ամենը, ինչ ձեզ ասացի։ Աստծո համար թանկ ու սիրելի զավակ, արդյոք քո կյանքի ներկա ժամանակաշրջանը նույնպես կարելի է նմանեցնել վերը նկարագրված անմշակ ու խառնաշփոթ այգուն։ Եթե այո, ապա կարող ես արդյոք տեսնել ոչ միայն այդ այգու խառնաշփոթ վիճակը, այլ ճիշտ մշակվելու դեպքում նաև զորավոր պտղաբերություն ու գեղեցկություն ապահովելու այգու ներուժը։ Աստված արտասովոր ու հրաշալի ծրագրեր ունի քո կյանքի համար։ Նրա հոգին մխիթարում է քեզ, Աստծո Սուրբ Հոգին ուզում է բարձրացնել և վերականգնել քեզ։ Այսօր աղոթում եմ, որպեսզի ընդունես քո կյանքը կարգավորելու և հարդարված ու մշակված պտղաբեր ու գեղեցիկ այգի դարձնելու Սուրբ Հոգու հրավերը։ Աղոթում եմ, որ սկսես ուսումնասիրել Աստվածաշունչը և խնդրես Սուրբ Հոգուն, որպեսզի քեզ համար կենդանացնի Տեր Հիսուսի ուսուցումներն ու փոխանցած սկզբունքները, և աղոթում եմ, որպեսզի Աստծո կամքը քո կյանքի համար հասկանալուց հետո հավատարմություն ու խոնարհություն ունենաս հնազանդվելու Տեր Աստծո կամքին և Սուրբ Հոգու օգնությամբ կարգավորես քո կյանքի բոլոր այն ոլորտները, որոնցում խառնաշփոթ է տիրում։ Օրհնված և Աստծո հետ հաղորդակցության քաղցրությամբ հագեցած օր եմ մաղթում քեզ։ Հիշիր, որ դու Աստծո հրաշքն ես և Աստված սիրում է քեզ։ Շնորհակալ եմ, որ դու կաս, սիրով և աղոթքով, Արման Մանուկյան։